Los Angeles-ից Horizon հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը։ Ստուդիայում աշխատում է Վրույր Տադևոսյանը, բարև ձեզ արգելի հեռուստադիտողներ։ 4 արցախցիների վրա Ադրբեջանի կողմից զինված հարձակման միջադեպը դարձել է միջազգային քննարկման նոր թեմա, իսկ այս ֆոնին Բաքվից շարունակում են հնչել բարեկամության և խաղաղության կոչեր։ Այս մասին է առաջիկա րոպեների ընթացքում լինելու մեր թողարկումը։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման և հանձն արցախցիների վրա հարձակվելու դեպքի արդիվ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը հայտարարություն է տարածել, դատապարտելով Ադրբեջանին։ Մեջբերում եմ, մենք հորդորում ենք Հայաստանին և Ադրբեջանին ակտիվացնել իրեն ջանքերը, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով հասնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող և մինչ օրս չլուծված բոլոր հարցերի անհապաղ լուծմանը, գրել է արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Ապա նաև հավելել, որ դեպարտամենտը դատապարտում է բռնությունը, որը հանգեցրել է հայ խաղաղ բնակչի մահվան։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը աշխատանքային այց է կատարել Արցախ և Սյունիքի մարզ և Սևլճի տարածք Ստեփանակերտում, մասնակցել է պաշտպանության բանակի ղեկավար կազմի աշխատանքային խորհրդակցությանը, որի ընթացքում քննարկվել են անվտանգային խնդիրների հետ կապված մի շարք հարցեր։ Հայաստանի պաշտպանության նախարարը նոյեմբերի 7-ին նաև այցելել է Սյունիքի մարզ, մասնավորապես Սևլճի տարածք, խոսելով լճի տարածք ադրբեջանական ստորաբաժանումների ներթափանցման հետ կապված ընտրի հնարավոր լուծումների մասին։ Նախարարը այստեղ եւս մեկ անգամ հավաստել է, որ պետական սահմանի վերականգնումը այլ ընտրանք չունի եւ ադրբեջանական զինվորականները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Մեջբերում եմ հայտարարությունից, այս ընթացքում Արշակ Կարապետյանն առանձնահատուկ ուշադրություն է դարձրել Բարձր Լեռնային այդ գոտում կառուցվող մարտական հենակետերի շինարարության ընթացքին, զինծառայողների կացարանային պայմաններին և զորամիավորման ղեկավար կազմին հանձնարարական ներտվել կարճամկետում շտկել արձանագրված խնդիրները, նշված է հայտարարության մեջ։ Բաքուն էլ դատապարտել է այս այցը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այս առիթով տարածած հայտարարության մեջ ծանրանք է որակել նախարարի այցը եռակողմ համաձայնագրի տարելիցի նախորեին։ Մեջբերում եմ, Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կոպտորեն խախտելով եռակողմ համաձայնագրի դրույթները, նպատակ ունի ապակայունացնել իրավիճակը տարածաշրջանում և ստվերել ռուս քաղաքապահների գործունեությունը, ասված է հայտարարության մեջ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը Հայաստանի ռազմական ղեկավարությանը մեղադրում է 44-օրյա պատերազմում կրած պարտությունից դասեր քաղելու, տարածաշրջանում աշխարհակաղակական նոր իրավիճակին հարմարվելու, խաղաղությունն ու անվտանգությունը ամրապնդելու փոխարեն իրենց ձևակերպմամբ էժանագին արկածախնդրության դիմելու համար։ Ադրբեջանական ռազմական գերատեսչությունը նաև զգուշացրել է Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը, թե Ադրբեջանի տարածք նման անօրինական այցերի կրկնության դեպքում կձեռնարկվեն անհրաժեշտ միջոցներ ագրեսիվ անջատողականությունը և ահաբեկչական գործողությունները կանխելու ուղղությամբ Ադրբեջանի օրենսդրությանը համաձայն, մեջբերման ավարտը։ Ադրբեջանական տոնական արարողություններին երկու օր շարունակ մասնակցել է նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը, ով իր ադրբեջանցի պաշտոնակից Զաքիր Հասանովի հետ համատեղ ասուլիսի ժամանակ տարածաշրջանային խաղաղության հաստատման ակտիվ քարոշչությամբ է հանդես եկել։ Թուրք պաշտոնյան կրկին բարձրաձայնել է տարածաշրջանի հետ կապված Անկարայի ծրագրերի մասին, շեշտելով 3+3 համագործակցության ձևաչափի կարևորությունը։ Մեջբերում եմ Հուլուսի Ակարին, ակնկալում ենք, որ Ադրբեջանը, Հայաստանը, Թուրքիան, Վրաստանը, Ռուսաստանը, Իրանը միասնական քննարկումներով խաղաղ մթնոլորտ կապահովեն։ Աշխարհում շատ շրջաններ կան, որտեղ բախումներ ու հակամարտություններ են եղել, եւ նրանք, ովքեր կարողացել են քաղաքական լուծումներ գտնել, ավելի ապահով ու զարգացող երկրներ են դարձել։ Հայաստանը պետք է հասկանա այս իրողությունը և քայլեր ձեռնարկի, և եթե այս ճանապարհով գնա, անվտանգության ու բարօրության հասնելու հարցում լուրջ առաջընթաց կգրանցվի, ասել է Ակարը։ Թուրք նախարարը նաև խոսել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, շեշտելով, որ այս ծրագիրը չի սպառնում որևէ երկրի շահերին։ Ընդ որում նա նշել է, որ այս հարցը պետք է քննարկեն հայկական ու ադրբեջանական կողմերը, և անհրաժեշտ է աջակցել այս նախաձեռնությանը, քանի որ դրանից կշահի ոչ միայն Ադրբեջանը, այլև հարևան բոլոր երկրները։
Հարավային Կովկասում մնայուն խաղաղություն հաստատելու եւ դրան հասնելու հեռանկարների մասին խոսել է նաեւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Նա հայտարարել է, թե ամեն հարթակում շարունակելու են աջակցել ադրբեջանցի եղբայրներին նոյեմբերի 9-ի հայտարարությունից բխող իրավունքների Գլխավորապես Զանգեզուրի միջանցքի կյանքի կոչման հարցում մեջբերում եմ այս նոր շրջանը Հայաստանի առաջ հնարավորությունները բացում դուրս գալու փակուղուց, որին ինքն իրեն դատապարտել է տարիներ շարունակ։ Քանի դեռ մեր երկիրն ու ժողովրդին ուղված թշնամանք չկա, մենք ոչ ոքի հետ չլուծվող հարցեր չունենք։ Մեր ցանկությունն է, որպեսզի քաղաքական եւ տնտեսական տեսանկյունից աշխարի ամենածաղկուն շրջաններից համարվող Կովկասի մարդկային եւ տնտեսական հարստությունը ծառայի այստեղի բոլոր բնակիչների բարօրության։ Նոր աշխարհակարգում աճելու է Կովկասի ռազմավարական դերը։ Թուրքիան պատրաստ է անել իր հասանելիքը, որպեսզի լույս բացվի այս տարածաշրջանում, որի հետ պատմական ու մշակութային դարավոր կապեր ունենք, ասել է Էրդողանը։ Այս ամենի ֆոնին Լոս Անջելեսի քաղաքապետարանի շենքը այսօր լուսավարվել է հայկական եռագույնով։ Խորհրդանշական այս քայլը արվել է 44-օրյա Արցախյան պատերազմի հրադադարի առաջին տարելիցի առիթով իր հիշատակ զոհվածների եւ ի համերաշխություն Ադրբեջանում դեռևս գերության մեջ գտնվող հայ ռազմագերիների։ Տեղեկատվությունը հայտնում է Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս դեսպան Արմեն Բայբուրցյանը։ Միջազգային անցուդարձին շարունակեք ծանոթանալ իմ գործընկերուհի Դիանա Գաբրիելյանի օգնությամբ։ Հիմա ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք վաղը նույն ժամին Հորիզոնի եթերում, իսկ դուք շարունակեք ծանոթանալ աշխարհում կատարվող ամենակարևոր իրադարձություններին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հրաժարվել է մասնակցել ՄԱԿ-ի կլիմայական կոնֆերանսին և վերադարձել է հայրենիք։ Այս մասին տեղեկատվությունը տարածում է Reuters-ը։ Նշվում է, որ Էրդողանը հրաժարվել է համաժողովին մասնակցելուց, քանի որ բրիտանական կողմը հաշվի չի առել անվտանգության հետ կապված թուրքական կողմի պահանջները։ Հատկանշական է, որ նախորդ օրը Թուրքիայի նախագահը գտնվում էր Ռոմում մեծ քսանյակի գագաթնաժողովին, որտեղից էլ պետք է մեկներ Գլազգոմ, ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովին, սակայն նա վերադարձել է Թուրքիա։ Սպասվում էր նաև, որ համաժողովի շրջանակում Ռեջեփ Թայիպ Էրդողանը կհանդիպեր Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին։ Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի 6-րդ նավատորմի ռազմանավ Մաունդ Ուիտնին նավարկեց դեպի Սև ծով։ Միացյալ Նահանգների 6-րդ նավատորմի տարածած հաղորդագրության համաձայն ռազմանավը ՆԱՏՕ-ի դաշնակիցների եւ գործընկերների հետ կմասնակցի Սև ծովում համատեղ գործողություններին։ Նավի վրա են գտնվում Միացյալ Նահանգների 6-րդ նավատորմի եւ ՆԱՏՕ-ի ռազմածովային ուժերի ներկայացուցիչները։ Նշենք, որ անցյալ շաբաթ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ղեկավարները հայտարարել են միջերկրական և Սև ծովերում գործողությունների մեկնարկի մասին ուղղված տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովմանը։ Բացի այդ, երկու օր առաջ Սև ծով է մտել ամերիկյան թևավոր հրթիռներով հագեցած Պորտեր ռազմանավը։ Սևծովյան տարածաշրջանում Ռուսաստանի գործողությունները սկսած Ուկրաինայ և Վրաստան ներխուժումից մինչև ապատեղեկատվության տարածումը վնասում են ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցներին։ Թուրքիան պետք է վերանայի իր կուրսը և ընդունի, որ Ռուսաստանի վատ պահվածքը չի բխում ՆԱՏՕ-ի շահերից, գրել է Միթ Ռոմնին։ Օրեր առաջ Շոտլանդիայի Գլազգո քաղաքում բացվել է կլիմայի հետ կապված գագաթնաժողովը, որին մասնակցում էին ներկայացուցիչներ աշխարի բազմաթիվ երկրներից։ Այն ամենամյա միջոցառում է, որն անցկացվում է ՄԱԿ-ի հովանու ներքո։ Գլազգոյում կայացած հանդիպումների հիմնական նպատակը 2015 թվականին ստորագրված Փարիզյան համաձայնագրի առաջին արդյունքների ամփոփումն է։ Համավարակի պատճառով այս գագաթնաժողովը հետաձգվել է 1 տարով եւ ներկայումս հանդիսանում է վերջին 2 տարիների ամենամեծ միջազգային համաժողովը։ Գլազգո քաղաքում միջոցառման շրջանակում անվտանգությանն աննախադեպ միջոցառումներ են ձեռնարկել։ Առաջին 2 օրը նախատեսված էր մեծ քսանյակի երկրների ղեկավարների անձնական հանդիպման համար։ Նրանք քննարկել են, թե որքանով է յուրաքանչյուր երկիր կատարել իր պարտավորությունները Փարիզի համաձայնագրի հիմնական դրույթներով, որոնք ներառում են ջերմոցային գազերի արտանետումների կրճատում, վերականգնվող էներգիայի արտադրության ավելացում, գլոբալ տաքացման զսպում և կլիմայի փոփոխության համար աղքատ երկրներին համաժեք միջոցների հատկացում։ Գագաթնաժողովը կտևի գրեթե 2 շաբաթ, մինչև նոյեմբերի 12-ը։
Միացյալ Նահանգներում չափազանց բնակչության 70%-ը լիարժեք պատվաստված է կորոնավիրուսի դեմ պատվաստանյութով, իսկ 80%-ը ստացել է առաջին դեղաչափը։ Այս մասին հայտարարել է Սպիտակ տան համակարգող Ջեֆրի Զայթենսը։ Նա նշել է, որ նախագահ Ջո Բայդենի վարչակազմի ջանքերով այս տարվա նոյեմբերի 5-ից 8-ը ընկած հատվածում 11 տարեկան երեխաների պատվաստումը կիրականացվի ամբողջությամբ։ Նշենք, որ ավելի վաղ Միացյալ Նահանգների սննդամթերքի և դեղերի վարչությունը հաստատել էր Pfizer-BioNTech պատվաստանյութի օգտագործումը 5-ից 11 տարեկան երեխաների շրջանում։ Մոդեռնան նույնպես կարող է ստանալ FDA-ի թույլտվությունն այս տարիքի երեխաներին պատվաստելու համար։ Գլենդելի հենց սրտում գտնվող VivaVein կենտրոնում բժշկական գիտությունների դոկտոր Ֆարաջ Հաննալկասն իրականացնում է բարձրակարգ բուժ սպասարկում արյունատարանոթների հետ կապված բոլոր խնդիրներով. Ստորին վերջույթների անոթային անբավարարության, խցանումների, վարիկոզ երակների, զարկերակային հիվանդությունների և երակային այլ պաթոլոգիաների արագ բացահայտում, կանխարգելում և իհարկե անհապաղ բուժում նորագույն տեխնոլոգիաներով։ Այստեղ ընդունվում են Medicare և այլ գրեթե բոլոր առողջական ապահովագրությունները։ Մանրամասների համար այցելեք վեբսայթ կամ զանգահարեք 818-745-64-63։ Տարիների ընթացքում ձեռք եք բերում սեփականություն, ուտակում եք մեծ գումարներ, իսկ մտածել եք, թե ինչ է լինելու դրանց հետ ապագայում։ Լավագույն որակավորում ունեցող իրավաբան Մարիա Պրիմուշկոն իր բազմամյա հաջողակ փորձով կօգնի ձեզ ժառանգության փոխանցման, կտակ կազմելու և ձեր ունեցվածքն ապահով պահելու հարցում։ Estate planning, bankruptcy, personal injury և այլ իրավական հարցերով դիմեք MVP Law Group։ Ձեր ընտանիքի ապագան կախված է այսօրվա կայացրած որոշումից։ 818-788-7881 Արեկս, ոնց եմ ուզում ձերքդ բռնել։ Հայաստանն ավելի մոտ է դարձել Հայփոստի հետ։ Ուղարկիր ծանրոց Հայաստան շահավետ պայմաններով, վճարելով ընդամենը $4 1 ֆունտի համար։ Ամերիկայի ցանկացած նահանգից առաքիր ծանրոցը Հայփոստի Լոս Անջելեսի գրասենյակ, իսկ մենք կհասցնենք այն Հայաստան, հո հարազատի տուն, $4 ֆունտի համար և ծանրոցը Հայաստանում է։ Հայփոստ, քո մարդիկ ամենուր։ Հայաստանում ամեն 7-րդ ընտանիք տառապում է անպատվությամբ։ Եթե մեզանից յուրաքանչյուրը գիտակցի իր դերն ու ուժը հասարակության մեջ, հասկանա, որ իր թեկուզ ամենաշնչին հանգանակությունը կգումարվի իր նման մտածող միլիոնավոր մարդկանց հանգանակություններին։ Մենք կարողանանք ստեղծել մեր երազած պայմանները մեր երկրում։ Հայ ասոցիացիայի հայ մանուկ ծրագիրն արդեն ապացուցել է, որ հնարավոր է լինել միասնական։ Ինչպես? Շատ հեշտ։ Հենց քո տված ամսական $1 նույնիսկ կօգնի, որ մեկ երեխա լույս աշխարհ գա։ Գաղափար, միասնություն, հոգատարություն։ Այս երեք բաղադրիչներով ենք մենք առաջնորդվում և դրա պտուղները քաղում ենք բոլորս։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժ սպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ և անվտանգ։ Մենք նաև բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818-747-3198 Simple Steps Fertility Խոհանոցային պարագաների շուկայում առաջատար և որպես ամենաբարձրակարգ վիրաբուժական մետաղներն օգտագործող Salad Master ընկերությունը իր ավանդույթին համաձայն տարին 2 անգամ հաճելի անակնկալ է մատուցում իր բոլոր գնորդներին։ Եվ այսպես, հերթական նորույթը ոսկե շարքի սահմանափակ արտադրանքի ցանկում։ Շտապեք հավելել ձեր հավաքածուն այս ունիվերսալ և անչափ գեղեցիկ կացայով, քանզի այն արտադրված է սահմանափակ քանակությամբ։ Գործում են մատչելի պայմաններ ինչպես ներկա օգտատերերի, այնպես էլ նոր գնորդների համար։ Մանրամասների համար կապվեք Salad Master-ի ձեր ներկայացուցիչի հետ կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Eating Right. Մենք ներկայացնում ենք առողջության և հարմարավետության երաշխիքները։